Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բրիշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս հայտնի բժշկական կենտրոնի, Իզմիրյան բժշկական կենտրոնի բժիշկ սրտաբան Նարինե Չարչյանին։ Բարև ձեզ բժշկուհի, շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Բժշկուհի, խոսենք սրտանոթային խնդիրների մասին։ Այսօր տենդենց է նկատվում ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանից դուրս ամբողջ աշխարհում սրտային հիվանդությունները, կարծես թե երիտասարդացման միտում է նկատվում սրտային հիվանդությունների հետ կապված։ Կոնկրետ Հայաստանում ինչ պատկեր է այսօր և ինչով է պայմանավորում առավել շատ սրտանոթային խնդիրների երիտասարդացումը։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որովհետև 21-րդ դարի ամենամեծ մարտահրավերներից մեկը հանդիսանում է սրտանոթային համակարգի հիվանդությունների ակտիվացումը, երիտասարդացումը, և որոնք բերում են հազարավոր մահացությունների ամեն օրվա կտրվածքով։ Ինչով է պայմանավորված, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում սրտային հիվանդությունների երիտասարդացումը։ Եթե մենք նայում ենք ապա 100-200-300 տարի առաջ, մեր նախահայրերը ունեցել են նույն սրտանոթային համակարգը, նույն կառուցվածքը և մեծ անատոմիական և ֆիզիոլոգիական փոփոխություններ չեն եղել, բայց այսպիսի բուրըն աճ չենք գրանցել, որը ունենք 21-րդ դարում։ Ընդհանրապես պետք է այսպես դիտարկենք, որ սրտամկանը նույնպես մկան է և յուրաքանչյուր մկան պետք է ունենա իր ֆիզիկական ծանրաբեռնվածությունը։ Եվ ինչպես ժամանակիկ շատ խոշորագույն պաթոֆիզիոլոգներից մեկը Պավլովն էր ասում, սրտամկանի վրա յուրաքանչյուր ֆիզիկական ազդեցությունը առաջացնում է մկանի ժպիտը։ Այսինքն, պետք է մկանը անընդհատ ունենա ֆիզիկական ծանրաբեռնվածություն, որպեսզի նա կարողանա նորմալ ձևով իրագործել իր ֆունկցիան։ Ոչ միայն մկանը, այլև ամբողջ մեր անոթային համակարգը, մեր զարկերակները, երակները նույնպես պետք է ունենան որոշակի ծանրաբեռնվածություն։ Բայց քանի որ մարդու կենսակերպը փոխվել է, հիմնականում ունենք մենք նստակյաց առօրյա, բոլորիս մոտ կարելի ասել, որ նստակյաց է այդ առօրյան, մկանի վրա ֆիզիկական ծանրաբեռնվածությունը բավականաչափ իջնում է։ Առաջինը կարող ենք այդ թեր ծանրաբեռնվածությունը նշել։ Երկրորդը մեր սնունդն է, որ մենք գիտենք հիմնականում խոլեստերինով հարուստ, հավելումներով հարուստ սնունդ ենք ընդունում։ Մյուսը այն տոտալ ստրեսային իրավիճակն է, որում գտնվում են բոլորը, հատկապես երիտասարդները, և այդ ստրեսային իրավիճակներում մենք ունենում ենք անընդհատ ադրենալինի արտազատում արյան մեջ, որոնք նույնպես շատ բացասական ազդեցություն են ունում ինչպես սրտի վրա, այնպես էլ մեր սրտանոթային համակարգի անոթների և այլ մասերի վրա։ Պետք է նաև նշենք, որ ժամանակի հրամայականն է նաև այժմ ինտերնետը, հեռախոսները, մեծ ինֆորմացիան, ինֆորմացիայի ահռելի մեծ պատոկ բան է գալիս, հոսք է գալիս մարդու մոտ, և դա բոլորը բերում են ադրենալային և պարասիմպատիկ համակարգի աշխատանքի խախտմանը, որոնք բերում են էնդոթելային ֆունկցիայի խանգարմանը, յուրաքանչյուր անոթների և այլ, դրա վրա արդեն հետագայում նստում են աթերոսկլերոզիկ այդ վահանակները, որից հետո արդեն գալիս է արյանոսկի դանդաղացումը, որից հետո գալիս է արդեն տրոմբի նստումը, որից հետո տրոմբի պայթելուց հետո ունենում ենք մենք սուր սրտամկանի ինֆարկտ կամ այլ պատահարներ։ Բժշկուհի, իսկ սրտանոթային հիվանդությունները ունեն ժառանգական էֆեկտ։ Իհարկե, ժառանգականությունը մեծ նշանակություն ունի սրտանոթային հիվանդությունների համար։ Պետք է նշենք, որ բացի է, ասենք, կորոնարանոթների ժառանգական ախտահարումը, որը փոխանցվում է, նաև հատկապես օրինակ մեր Իզմիրյան բժշկական կենտրոնում մենք ունեցել ենք բազմաթիվ դեպքեր, երբ ունենք փականային
ապարատի շարանգական թողանցվող հիվանդություններ, որոնք շատ հաջող մեզ մոտ առաջնակի հայտնաբերվել են և հետո ուղարկվել է ավելի վիրաբուժական շտկման։ Ունեցել ենք սրտի ռիթմի խանգարման շատ հետաքրքիր դեպքեր, որոնք նույնպես ունեցել են ժառանգական ծագում, այսենք բրուգադայի ախտանիշն է, քյութեց է դա մեր լեզվով ինտերվալի երկարացման համախտանիշն է, պարոքսիզմալ տախեկարդիաներ և այլ, և բավականաչափ մենք ունեցել ենք տարվա կտրվածքով, մենք բավականին մի ծավալ հիվաններ ունենում ենք, որոնք ունենում են ժառանգական սրտանոթային համակարգի հիվանդություններ, նույնիսկ առաջնակի մեզ մոտ գալիս են մարդիկ իրենց վիրաբուժական հարցերը, հիվանդությունները շտկելու և այդպես դուրս է գալիս այդպիսի ժառանգական հիվանդություններ առաջնային։ Այսինքն ինչ եմ ուզում ասել, որ մեր հիվանդանոցը ունի բոլոր ծառայությունները, որոնք հագեցվածությունը, ինստրումենտալ և լաբորատոր, որպեսի մենք կարողանանք հայտնաբերել, նույնիսկ եթե հիվանդը չգիտի, նրա բոլոր հիվանդությունները, դեֆեկտները սրտանոթային համակարգի հետ կապված։ Պետք է նշեմ, որ մեզ շատ օգնում է մեր լաբորատոր ծառայությունը, որովհետև այն բոլոր մարկերները, որոնք կան սրտամկանի վնասման, այն բոլոր հորմոնալ անալիզները, օրինակ շատ հիմա տարածված է սրտամկանի արտամղման ֆունկցիայի պահպանմամբ, սրտային անբավարարությունը, որը բավականին մեծ տոկոս է կազմում սրտային անբավարարությունների խմբի մեջ, բոլոր այդ, չեմ ուզում մանրանամ հիմա ասելով, բոլոր այդ հորմոնալ անալիզները և ունենք և այժմ վերջերս ներդրվել է կոագուլացիոն համակարգի 10-րդ ֆակտորը այդ բանանով ուսումնասիրող մի լաբորատոր տեստ, քանի որ մենք կովիդով հիվաններ, գիտենք, որ այս պանդեմիայի հետևանքով բավականաչափ մեծ ծավալով ունենք կովիդով հիվանդներ, որոնք անպայման ունեն նաև սրտանոթային համակարգի խնդիրներ, իսկ մենք գիտենք, որ այդ հիվանդները երկարատև վարվում են հակաագրեգանտ, հակակոագուլանտ դեղերի ազդեցության տակ, որպեսզի մենք էմպիրիկ ձևով չկարողանանք հետևել այդ լաբորատոր հետազոտությունների արդյունքներին, մեզ հնարավորություն է տալիս մեր Իզմիրլյան բժշկական կենտրոնի լաբորատորիան այդ տեստի միջով հետևել, թե տվյալ հակակոագուլանտ այդ դեղերը ինչպես են ազդում նրա մակարդելության ընդհանուր կասկադի վրա, և դա շատ հեշտացնում է բժիշկների գործը։ Ի դեպ, բժշկուհի, մենք խոսեցինք կովիդի մասին, դուք ձեր խոսքում նշեցիք կովիդի մասին, կուզենայի մի փոքր մանրամասնել, որպես սրտաբան, ինչ անտեսանելի հետևանքներ է թողում կովիդը սրտանոթային խնդիրներ ունեցող հիվանդների վրա։ Մենք գիտենք, որ կովիդը թեև անգամ հաղթահարելուց հետո իր հետևանքները ամբողջ օրգան համակարգի վրա թողնում է, մասնավորապես խնդրում էի մի փոքր մանրամասնեք, ինչ հետևանքները թողում սրտանոթային խնդիրներ ունեցող հիվանդների վրա։ Շատ ճիշտ և գրագետ հարց է, ուրեմն պետք է նշենք, որ COVID-19-ի, այդ COVID-SARS-19-2 այդ շտամը, որ գոյություն ունի, վիրուսի, մեծ տրոպիզմ ունի թոքային հյուսվածքի նկատմամբ, բայց երբ որ մենք կլինիկո ռետրոսպեկտիվ անալիզ ենք անում, թե ինչպիսի հետևանքներ են լինում և ինչպիսի ախտահարումներ են զուգակցում COVID-ին, թոքային, ապա տեսնում ենք, որ այդ կլինիկո դիագնոստիկ ռետրոսպեկտիվ հետազոտությունները ցույց են տվել, որ 61.4% ամբողջ հիվանդների, 61.4%-ը ունենում են սրտանոթային համակարգի հիվանդություններ։ Եվ բացի դրանից, յուրաքանչյուր խոմխմբում, պոպուլյացիայում, ասենք, եթե 60 տարեկանից բարձր է լինում հիվանդը COVID տարած, ապա մենք 80% բարձրանում է սրտանոթային ռիսկերի վտանգը։ Հիմա տեսեք ինչ է լինում, եթե COVID-ով հիվանդացավ մարդը, արդեն լավ է, նրա սատուրացիան լավ է, այսինքն թոքերի հագվածությունը թթվածնով և այլն, սակայն այսպեսի մի օրինաչափություններ են նաև գիտնականները տեսել, որ
սկսած 15-րդ օրից, եթե կա ստաբիլացում թոկերի, անհամեմատ շեշտակի բարձրացնում է սրտային պատահարների թիվը։ Սրտային պատահարները ինչով են ի հայտ գալիս։ Գիտենք, որ ամենամեծ վտանգը դա ներանոթային տրոմբոզի առաջացումն է COVID-ի ժամանակ։ Եվ ինչպես է լինում, կարող է լինել սուր ձևով, որը առաջանում է սրտամկանի ախտահարումով, եւ այն ինչով է հետաքրքիր, սրտամկանի մեր ախտահարումը մենք կարող ենք ունենալ ոչ միայն ինֆարկտների, այսպես ասած, ժողովրդական լեզվով, այսինքն ատերոսկլերոտիկ տրոմբոզիկ բարդությունների, այլ կարող ենք ունենալ նաեւ անհամապատասխան ժամանակ, երբ կա թթվածնի մատակարարման եւ սրտամկանի պահանջի, քանի որ մենք արդեն ունենք այնտեղ թթվածնային քաղցի պատկեր, նորից տալիս են այդպիսի մեծ սրտամկանի սուր վնասումներ։ Եվ դա է պատճառը, որ շատ վտանգավոր է մենք հիվանդությունը COVID-ը, եւ պետք է երկարատև անընդհատ հետևողական հիվանդներին հսկողության տակ պահել, որովհետեւ շատ դեպքեր լինում է, չէ՞ լսել եք, որ ասում են COVID-ից լավացավ, գնաց տուն, մահացավ։ Այդ դրանք այն թաքնված մեծ ռիսկն, ամենամեծ թաքնված մեծ ռիսկն է։ Մյուս ռիսկներից մեկը այն է, որ կարող է կարդիոպաթիաներ առաջանալ, որ կարող է ցիտոկինային սպլիզգ լինի, կարող է ադրենալային սպլիզգ լինի, բայց պետք է մենք նաև նայենք այն բանին, որ կարդիոպաթիաների առաջացման ժամանակ նախ վիրուսն է լինում շատ ինքը տոքսիկ։ Եվ պետք է ասենք, որ այն դեղորայքը, որ օգտագործվում է իմունոբուն հիվանդության COVID-19-ի բուժման ժամանակ, նույնիսկ շատ ագրեսիվ ու տոքսիկ են։ Եվ այդ երկու տոքսիկ այդ ֆակտորի հետևանքով մենք կարող ենք ունենալ կարդիոպաթիաներ, որոնց ամենասարսափելի բարդությունը դա սրտային անբավարարությունն է։ Բժշկուհի, մենք գիտենք, որ COVID-19-ը կանխարգելելու համար հիմնականում այսօր այս պայդրությամբ, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում խոսվում է պատվաստումը, արդյոք կան սրտային խնդիրներ, սրտանոթային խնդիրներ, որոնց դեպքում պատվաստումը բացառապես բժշկի ցուցումով պետք է իրականացվի։ Իհարկե, պատվաստումը շատ ողջունելի է, գովել է, եւ պետք է ասեմ, որ ասենք պատվաստումը մահացության քանակը քչացնում է, սակայն վարակելությունը շատացնում է։ Դե բնականաբար դա արդեն պարզ է։ Եթե կան սրտամկանի սուր ինֆարկտ, եթե կա ատերոսկլերոզիկ մեծ ախտահարում, եթե կան տոտալ տրոմբոզներ, ներանոթային, բազմաֆոկուսային տրոմբո առաջացման ֆոկուսներ, եթե մենք ունենք արդեն երրորդ, չորրորդ աստիճանի սրտային անբավարարություն, ապա այդ դեպքում մենք իհարկե շատ մեծ ռիսկային է պատվաստման ռիսկը։ Իսկ մյուս դեպքերում, եթե կա արդեն քրոնիկ վիճակ, ստաբիլ վիճակ, մենք անբավարարության մեծ տատանումներ չունենք, այդ ժամանակ մենք կարող ենք իհարկե անպայման պետք է պատվաստումը խրախուսում ենք։ Պետք է այստեղ նաև ասեմ, սարսափելի մեծ նշանակություն ունի նաև առիթմիաների առաջացումը, որոնք կյանքին սպառնացող առիթմիաներ են։ Չինական բժշկական հետազոտությունների ժամանակ Չինաստանի նրանք եկել են այն բանի, որ հիմնականում սրտի ռիթմի խանգարման 16.7% դեպքերում բոլոր այդ պոպուլյացիան իրանց, որ եղել է 16.7 դեպքերում լինում է սրտի ռիթմի խանգարում։ Առաջինը նախասրտերի շողացումն է, փորոքային շողացումը, փորոքային առիթմիաները, փորոքային տախիսիստոլիան, որոնք կարող են բերել լետալ վաղճանի, կարող են վատ վաղճանի բերել եւ կարող են առաջացնել մեծ հաշվանդամություն հետագայում։ Մեր պրակտիկայում այսպիսի հետաքրքիր բաներ է եղել, որ մի քանի անգամ, նո կարելի ասել մի 7 դեպք եղել է, որ արդեն 70-ից 70 այդ տարիքային խմբում հիվանդ է գալիս, առաջնային նրա գանգատը ցածր զարկերակային ճնշումն է։ Միանգամից ցածր զարկերակային ճնշում, դեռևս ոչ մի գանգատ չունի։ Եվ որ դու աշխատում ես, տեսնում ես, որ դա բավականաչափ ռեզիստենտ է եւ շատ դժվար է բարձրանում այդ ճնշումը։ Քո առած սովորական, երբ որ քո այդ պլանային անում էիր այդ
բուժումը եւ հաջորդ օրը, երբ որ տալիս ես COVID-ի, մտածում ես, միգուցե COVID-ը տալիս ես եւ տեսնում ես, որ մարդու մոտ COVID-ը եւ այսինքն նույնիսկ այն մարդը, որը ունեցել է զարկերակային գերճնշում, քրոնիկ զարկերակային գերճնշում, շատ անգամ լինում է այնպիսի դեպքեր, որ COVID-ը բերում է հիպոտոնիայի, ընդհակառակը զարկերակային ճնշման անկմանը, այնպես որ COVID-ը բազմադեմք է։ Բազմադեմ է եւ բավականաչափ վատ հետևանքներ է թողնում։ Բժշկուհի, իսկ եղել է ձեր պրակտիկայում, ձեր աշխատանքային գործունեության ընթացքում, հատկապես այս վերջին 1 տարվա ընթացքում, երբ մարդը եկել է լրիվայլ հիվանդության հետևանքով, լրիվայլ հիվանդության բուժման համար, բայց վերապրել է COVID եւ COVID-ի արդյունքում, եթե մինչ այդ որևէ սրտային խնդիրներ չի ունեցել, հետագայում COVID վերապրելուց հետո ի հայտ են եկել սրտային խնդիրներ։ Այո, այո։ Այսինքն նման դեպքեր եւս լինում են։ Այո, միայն այն պոպուլյացիան չի, որ ունեցել է քրոնիկ սրտային բաներ, հիվանդություններ, տարբեր հիվանդությունների տեսքով եղել է մարդ, որ պրակտիկորեն եղել է առողջ, եւ դրանից հետո COVID-19 տանելուց հետո նրա մոտ բավականաչափ ծանր սրտային պատահարներ են եղել եւ հիվանդություններ առաջացել։ Առաջինը կարդիոպատիաներն են, ինչպես ասացի, որոնք բավականաչափ վատ պրոգնոզ ունեն եւ բերում են հաշմանդամության եւ կյանքի որակի մեծ անկման, անհատի։ Մյուսը, երկրորդը սուր դեպքերը, որը արտահայտում է սրտամկանի ինֆարկտի ձևով, այդ ինչպես նշեցի, նաեւ որի հիմնական պատճառը այդ ներանոթային տրոմբոզի առաջացումն է, այսինքն ամբողջ այդ կոագուլացիոն կասկադի խաթարում է տեղի ունենում, որից դինում են այդպիսի մեծ հետևանքներ, հիմնականում սրտամկանի սուր ինֆարկտի ձևով։ Բժշկուհի, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ որպես մասնագետ, որպես սրտաբան, ձեր խորհուրդը այսօր առհասարակ մեր քաղաքացիներին, մեր հետևորդներին եւ մասնավորապես սրտանոթային խնդիրներ ունեցող պացիենտներին, ինչ անել, որպիսի առավելագույնս խուսափել սրտանոթային խնդիրների, այսպես վտանգավոր ստադիաների հասնելուց։ Ես կցանկանայի, որ առաջնահերթը կենցաղին ուշադրություն դարձնել եւ ապրելակերպին, անպայման ֆիզիկական ծանրաբեռնվածությունը, ճիշտ սնունդը եւ բացի դրանից ստրեսը, հնարավորին չափ քիչ ստրեսային իրավիճակների մեջ ընկնելը եւ հատկապես այն հիվանդների մոտ, որոնք ունեն կարդիովասկուլյար բարձր ռիսկի գործոններ, այսինքն դա տարիքն է, դա սերն է, տղամարդկանց մոտ դա ավելի շատ է լինում, շաքարային դիաբետով հիվանդների մոտ, ասենք զարկերակային գետնշման հիվանդների մոտ, այսինքն ոչ միայն պետք է սրտանոթային համակարգին նայել, այլ նաեւ ուղեկցող, եթե հիվանդություններ կան, բոլորը պետք է անհապաղ դիմել բժշկին, հնարավորի չափ կորեկցել, հնարավորի չափ պահել նորմալ սահմաններում։ Շնորհակալ եմ հետաքրքիր եւ մասնագիտական զրույցի համար, բժշկուհի։ Շնորհակալ եմ ձեզ։